Իհարկե սև պղպեղ, իմ սիրելի համեմունքը, որը հավի մսի հետ իդեալական է լինում, եթե չեք փորձել, անպայման փորձեք։ Եվ ավելացնում եմ 2 գդալ բրինձի ալյուր, կարեք բրինձի ալյուրի փոխարեն օրինակ ավելացնեք մանի կամ սովորական ալյուր։ Իրան եթե շատ ժամանակ ու հավես ունեք, կարեք պաքսիմատի մեջ էլ թաթախեք, բայց ես ուղղակի միանգամից սենց գդալով դնում եմ ու տապակում եմ։ Կեղծ ասած, այսօր ուզում էի ձուկ սարքեի, բայց մտա այն խանութը, որտեղից որ միշտ առնում եմ, ասացին, որ չեն ստացել։ Ասացի, դե որ չեք ստացել, ես էլ ուրիշ բան կսարքեմ։ Հեն նախապատրաստել եմ այս սենց աման, անձեռոցիկ եմ դրել, որ միանգամից հանեմ, թողնեմ մեջը, ձեթը քամվի։ Հեսա մի հատ տապակեմ, վերջացնեմ, ձեզ ցույց կտամ։ Կոտլետների առաջի պարտիան պատրաստ է, եկեք փորձենք, տեսնենք ոնց է ստացվել։ Ընտիր է, ուղղակի աղնակիչ։ Եթե չգիտեիք այսօր ինչ սարքեիք, խնդրեմ, կարող եք այս բաղադրատոմսից օգտվել։